Շնորհակալեմ։ Այստեղից մեկը ասում էր, մեզ ասում են մի փոքր իջեցրեք Արցախի հարցում նշաձողը եւ միջազգային լայն կոնսոլիդացիա կունենանք։ Մի փոքր ինչքան էր, 10 սանտիմետր թե կիլոմետր էր։ Իջեցրել եք մինչև 0 կետ։ Արցախում հայ չկա, Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությունը ձեր ամենօրյա խոսակից Արայիկն էլ Բաքվի բանտում են։ Հայաստանի ինքնիշխանությունն էլ եք ահագին իջեցրել։ Եթե մնաք, իջեցնելու եք մինչև 0։ Մնաք, երաշխավորում եմ, նոր ողբերգություն եք բերելու։ Առաջարկում եմ 3 տարբերակ։ Կամ դուք էլ գնացեք ապահով Բաքու, կամ հաճելի մի այլ մայրաքաղաք, կամ Վարդաշեն, բարեկամական կարճ խորհուրդ, հեռացեք։ Շնորհակալ եմ։ Համարձան, հարց չկար և կարծում եմ արձագանք։ Դե ելույթների և խորհուրդների համար ժամ ունենք, կարծում եմ, բայց կարծում եմ վարչապետը կարձագանքի։ Շնորհակալ եմ, պարոն Վարդանյան, հարցի համար վերջում լավ վանկարկեցիք, բայց տպավորություն չգործեց։ Հաջորդ հարցի կամ հարցու պատասխանի ժամանակ, եթե փորձեք ամբողջ խմբակցությունով միասին, միաձայն հեռացեք, եթե տենց տպավորություն գուցե քաղաքական ազդեցություն կունենա երկրում քաղաքական իրավիճակի վրա։ Տեսեք, դուք դրոշներ եք դրել ձեր սեղանին, ամբողջ օրը առավոտից իրիկուն խոսում եք Լեռնային Ղարաբաղի մասին, Արցախի մասին, բայց ձեր խոսույթի մեջ նույնիսկ հարգանք չկա, հասկանում եք, ասում եք ձեր խոսակից Արայիկը, այսինքն մարդու այսօրվա վիճակը և նախկին կարգավիճակը և ձեր ճառերը, տեսնում եք, որ դուք հարգանքի պրիմիտիվ արտահայտություն չունեք, այդ դրոշը ձեզ համար ընդամենը բանը, հերթական իրիկունը փապում անցկացնելու բանը, նյութական միջոց ապահովելու բանը, միջոցը, հայտարարում եք մահապարտ ենք դառնում, այդ որ մեզ ասում եք գնացեք Վարդաշեն, չգիտեմ ինչ, դուք էլ հայտարարում եք Վարդաշեն, մեկ Իտալիայում մեկ, մեկ Հոլանդիայում մեկ, ինչքան ռեզորտներ կա Եվրոպայում ու Ասիայում, բաց չեք թողում, այդ մահապարտությունը բան հա այդտեղ, քթակ մահապարտ հա բանում, եվրոպական 5 աստղանի ռեզորտներում քանի մահապարտ քթակ վերջը, տենց էլ չհասկացանք։ Ընդդիմադիր քաղաքական գործիչները ոչինչ, կարող են շատ բան ասել, մենք մինչև որոշակի սահման հանդուրժող ենք, բայց եթե որ սահմանը անցավ, ում պետք է ուղարկել Վարդաշեն, կուղարկենք Վարդաշեն, ում պետք չի ուղարկել Վարդաշեն, կուղարկենք ոչ Վարդաշեն, իսկ ինչ վերաբերվում է Բաքու գնալ գալու տրամաբանությանը, ենթադրում եմ, որ այդքան վստահ ասում եք, գնալ գալու ձևերը և ուղիները և կապուղիները դուք լավ գիտեք, այդ թվում ձեր քաղաքական ուժի ղեկավարի բազմամյա փորձի բերումով Բաքու գնալ գալու, մտնելու, դուրս գալու, տալու, առնելու և այլն և այդպես շարունակ։ Համենայն դեպս վստահ եք խոսում և դա միայն դրա մասին է վկայում։ Արձագանք։ Շնորհակալ եմ, պարոն Սիմոնյան, բնականաբար այլ բան ձեզանից ձեր տեսակից չէի ակնկալում, անձնական դաշտ մտնել, երջանիկ եղեք, որ ես անձնական դաշտ չեմ մտնում, իսկ թույլ չեմ տալիս, բայց որ դուք կարող եք լինել բանսարկու զրպարտիչ, դա նորություն չի, շնորհակալ եմ։ Դե գիտեք ինչ, տեսեք, այդ որ ասում եք հեռացեք, այդ գիտեք ինչի եք հիմա այսքանով ասում հեռացեք, որովհետև Հանրապետության հրապարակում այսքանով էիք մնացել, որ գոռում էիք հեռացեք։ Հիմա ասենք դուք ընդհանրապես, ձեր մեկ ծագում պրոբլեմը գիտեք ինչա, դուք հարգանք չունեք ոչ քաղաքացու նկատմամբ, ոչ Լեռնային Ղարաբաղի նկատմամբ, ոչ Լեռնային Ղարաբաղի իշխանության նկատմամբ, ոչ Լեռնային Ղարաբաղի դրոշի նկատմամբ, դա ձեզ համար հերթական կոմերցիոն գործարքն է, ինչքանով կարաք ծախեք, որտեղ կարաք ծախեք, ինչքան խուրդակը մնա
այդ խուրդեն ձեր ոնց կօգտագործեք, այդա ձեր էությունը։ Հիմա վայ, վայ, լուրջ եք ասում։ Բա դուք ինչքանով ծախեցիք, այդ որ ծափ էիք տալիս, այդ որ ծափ էիք տալիս ինտերվյու Արցախի ժողովուրդը ձեռքը խփեց սեղանին, հիմա տեսեք դուք ծախեցիք, թե մենք ծախեցինք։ Բա այդ ինչ էիք ծափ տալի։ Լրություն։ Ինչ ապացույց է։ Տիկին Գրիգորյան, խոսում են ամբիոնից կամ գրանցվելուց հետո։ Գիտեք ինչ, ձեր այսօրվա քաղաքական լուսանցքային վիճակը ցույց է տալիս, որ այդ ամեն ինչը ապացուցված է։ Ապացուցենք ձեր ունեցած միլիարդներով։ Ինչ ապացուցենք։ Բանը երրաբլուր լացողներ, երրաբլուրի կեսը սեփականաշնորել էիք։ Ամոթը քեզ։ Երրաբլուրի վրա։ Մի րոպե սպասեք։ Մի րոպե սպասեք հլա։ Այդ դուք չեք երրաբլուրի վրա Lexus ու Toyota-ներ սարքողներ։ Եկելեք, այդ ինչից եք խոսում։ Ու այդ բաները տենց փորը տնգած են, եկելնա մեծ խոսում։ Ո՞վ էս вообще։ Հլա մի րոպե, էլի։ Տիկին